Ազատության հրապարակը բաց է, հանգիստ կարող են գնաք, հասարակությունը ընդվզացնել, հա, ոտքի անել հարյուր հազարավոր մարդկանց, եւ այդ ստորագրությունը, որը 5 րոպեի գործընթաց է, միանգամից այդ մեկնարկ արեք, գնացեք արեք, ով է, ում Այսինքն ձեռք է ապահովել Ապահովեք, եթե հա, ապահովեք, եւ որտեղ եթե ոմանց թվում է, որ պետք է սկսեն ինչ-որ գործարք, հետո ընդվզացնել, իսկ ինչու են գնացեք ընդվզացրեք ժողովրդին, դուրս բերեք հարյուր հազարավոր։ Բայց այդտեղ ուրիշ գործընթաց է տեղի ունենում, ձեր հարցի մեջ կար, ինչի նորից Հայաստան, դա դաշինքը նշեց, որ կա, այդ ստորագրությունները անգամ լուսանկարեցին եւ այլն, բայց երեկ ամբողջ օրը սոցցանցերում Այո, դա միտումնավոր է կատարվում, որովհետեւ նախընտրական կամպանիան արդեն սկսվել է եւ բնականաբար այստեղ կարող ենք ասել, որ այդ իմպիչմենտի գործընթացի թիվ 1 թիրախը երկրորդ նախագահն էր, որը չհաջողվեց, չնայած հիշում եք նրա թեկնածություններին առաջ քաշում է։ Հիմա թիվ երկրորդ թիրախը Հայաստան դաշինքն է, ցույց տալու համար, որ Հայաստան դաշինքը չի ցանկանում գործող իշխանության հեռացում։